Հաշված օրերեն մնացել Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններին։ Կալիֆոռնիան պատմականորեն համարվել է դեմոկրատական նահանգ, սակայն հերթական ընտրություններից առաջ նախագահի թեկնածուների համակիրները բաժանվել են երկու խմբերի։ Ոմանք գտնում են, որ գործող նախագահին պետք է տալ հնարավորություն շարունակել բարեփոխումները, մյուսներն էլ համոզված են, որ դեմոկրատները կկարողանան երկրի առջև ծառացած խնդիրները լավագույնը լուծել։ Կալիֆոռնիայում բնակվող մեծ հայկական համայնքը ևս իր կարևոր դերակատարությունն ու ձայնն է ունենալու առաջիկա ընտրությունների ընթացքում։ Հայոց ցեղասպանության ճանաչում Հայաստանին ու Լեռնային Ղարաբաղին տրամադրվող ամենամյա օգնության ցավալների ավելացում, Լեռնային Ղարաբաղում պատերազմական գործողությունների ավարտ, այս եւ այլ հարցերի վերաբերյալ Միացյալ Նահանգների հայ համայնքի ներկայացուցիչները գործում քայլեր են ակնկալում նախագահի թեկնածուներից։ Նախագահի թեկնածուներից պահանջում ենք, որ լինեն շատ ավելի աչալուրջ։ Հուսով եմ, պարոն Թրամփը կանցնի։ Երևի այն, ինչ որ բոլոր հայերն են ցանկանում, ընդունի ցեղասպանությունը եւ կանգնեցնի աշխարհում անարդարությունը եւ չարիքը։ Այս պահին Ջո Բայդենն է իհարկե, քանի որ մինչեւ այդ շատ սուպորտ էինք անում Դոնալդ Թրամփին, բայց այս մեր պատերազմական այս խնդիրներից հետո Ջո Բայդեն։ Թեկնածուներից կխնդրեինք այս վիճակին մի քիչ շատ ուշադիր լինել, ոչ թե մի քիչ, այլ ուշադիր լինել։ Ճանաչեն մեր պահանջները, կատարեն մեր պահանջները, կանչեն ցեղասպանությունը։ Ես կուզենամ, որ Հայաստանի մեծ ուժելինքը եւ Արցախը անկախություն ճանաչի։ Արցախին անկախություն ճանաչի, շատ ուրախանա։ Եվ genocide never again։ Պահանջելու են, որ մեր հայ ժողովրդի իրավունքները իրանք արդարացնեն, իմանա ամբողջ ժողովուրդը, ամբողջ աշխարհով մեկ, որ հայերը իսկականից իրավունքատեր են։ Ես մենակ Թրամփին եմ ավելի հավատում, մեր ձայնը կտանք մենակ Թրամփին։ Միչիգանի խորհրդարանի հայազգի ներկայացուցիչ Մարի Մանուկյանը, սատարելով նախագահի դեմոկրատ թեկնածուին, համոզված է, որ նա հայերին հուզող խնդիրների վերաբերյալ գործուն քայլեր կիրականացնի։ Այս ընտրությունները չափազանց կարևոր են լինելու մեր երկրի ապագայի համար։ Միչիգանում արդեն քվեարկությունը սկսված է։ Ես կարծում եմ, որ նախագահի դեմոկրատ թեկնածուն հրաշալի պատկերացնում է հայերին հուզող խնդիրները եւ այդ ուղղությամբ գործնական քայլեր կիրականացնի։ Եվ ոչ միայն, չափազանց կարևոր է, որ Միացյալ Նահանգներում յուրաքանչյուր քաղաքացի ունենա առողջապահական ապահովագրություն։ Այս ընտրությունները նաև ներքաղաքական մի շարք կարևոր խնդիրների լուծման առումով են ունենալու կարևոր նշանակություն։ Իմ համոզմամբ հայ համայնքը պետք է մասնակցի քվեարկությանը եւ իր ձայնը լսելի դարձնի։ Կոնգրեսական Ջեքի Սփիերը եւս մոտիկից ցանոթ է հայ համայնքին հուզող խնդիրներին, համոզված է, որ մեծ հայկական համայնքը կարող է էական դերակատարություն ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Կալիֆոռնիան մշտապես դեմոկրատական նահանգ է եղել, եւ այդ նահանգի քաղաքացիները աջակցել են նախագահի դեմոկրատ թեկնածուներին։ Կարծում եմ, ոչ միայն Կալիֆոռնիայում, այլև Միացյալ Նահանգների տարբեր նահանգներում բնակվող հայերը պետք է ակտիվ մասնակցություն ունենան առաջիկա ընտրությունների ընթացքում։ Ջո Բայդենը աջակցել է ցեղասպանության ճանաչման բանաձևի ընդունմանը կոնգրեսում, եւ նա հայերին հուզող մի շարք խնդիրների վերաբերյալ շարունակում է իր աջակցությունը հայտնել։ Family or friends that live in these really consequential states. Կալիֆոռնիան թեև համարվում է դեմոկրատներին առավել սատարող նահանգ, սակայն հայկական կազմակերպությունները դեռ պաշտոնապես չեն հայտարարել, թե որ թեկնածուին են աջակցում առաջիկա նախագահական ընտրություններում։ Սակայն հարկ է նկատել, որ հայ համայնքում մեծ է նաև նախագահ Դոնալդ Թրամփի աջակիցների թիվը։ Իդեպ օրեր առաջ Լոս Անջելեսում նախագահ Դոնալդ Թրամփի աջակիցների հավաքի մասնակիցները իրենց աջակցությունը հայտնեցին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանում խաղաղության հաստատմանն ու գոչ արեցին անել հնարավորը տարածաշրջանում հրադադար հաստատելու համար։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։